5 ամիս է Հակոբն ապրում է Ամբերդ գյուղի այս տանը։ Ամեն ամիս անակնկալ ստանում է էլեկտրաէներգիայի վճարման կտրոնները։ Իմ հոսանքը 7000 դրամից չի անցել ամսական։ Եկել եմ ստեղ, ինչ որ ահավոր թվեր են, ասենք ես չգիտեմ, տանս մենք ես ցեխ եմ աշխատացնում, ինչ եմ անում։ Տանը օգտագործում են սառնարան, լվացքի մեքենա, էլեկտրական ջեռուցիչ, համակարգիչ, հեռուստացույց էլ կա, բայց չի աշխատում։ Տունը տաքացնում են գազով։ Հակոբը անգիր գիտի տեխնիկաներից յուրաքանչյուրը 10 րոպեում որքան էլեկտրաէներգիա է ծախսում։ Անձամբ է ստուգել։ Նախքան Ամբեր տեղափոխվել է, ապրել է Երևանում, որտեղ օգտագործել է նաև գեյզեր, բայց որևէ ամիս չի վճարել այնքան գումար, որքան պահանջում են հիմա։ Նաև սպառնում են 65000 դրամը չվճարելու դեպքում հոսանքը կանջատեն։ Ես օրինակ տեսողության խնդիր ունեմ, ընդհանրապես չեմ տեսնում, լոգանք ընդունելուց բանից իսկ լույս չեմ էլ օգտագործում, կամ գիշերները նստած ասենք համակարգչով ես աշխատում եմ, լույսերը բոլորը հանգած են, մեր տանից լույս պետք չի։ Համագյուղացիները օրեր առաջ նույնպես բողոքել են, ասում են օգտագործածից շատ են վճարում։ Հակոբը զանգահարեց նրանց, առաջարկեց միանալ իրեն և վերջապես լուծել խնդիրը, չհամաձայնեցին։ Ինձ ասում են, ինչ ես մենակ, բա մերն էլ ա տենց։ Հիմա երբ որ փաստ եկել արդեն կոնկրետ խնդիրը կա, որ պիտի բարձրաձայնվի, ոչ մեկ չկա, ստացվում է դու այդ խնդրի մեջ մենակ ես, այդ խնդիրը մենակ քեզ ա վերաբերում, ոչ ամեն ինչը շատ ճնշող ա։ Զանգահարեցինք տեսուչին պարզելու, ինչու բնակիչը նման խնդիր ունի։ Ես այդքան լավ մասնագետ էլ չեմ, ասենք հոսանքի, որ 100% լզիկի ստուգող, ասենք բաները պետք է իր տան մեջ էլ ստուգենք եւ հաշվիչներ տանեն լաբորատորիա ստուգման։ Օրեր առաջ Հակոբը զանգահարել էր Հայաստանի էլեկտրական ցանցեր։ Խոստացել էին հնգորյա ժամկետում գալ եւ ուսումնասիրել։ 10 օր է անցել, աշխատակիցները չկան, մեր զանգին էլ էլեկտրական ցանցերից չպատասխանեցին։ Հակոբը նամակով դիմել է վարչապետ Փաշինյանին եւ ԱԱՑ պետ Արթուր Վանեցյանին, ուշադրություն դարձնել մի խնդրի, որի մասին գյուղացիները վախենում են խոսել։ Չօգտագործածի համար չի վճարելու, ընտանիքի համար պատրաստ է նաեւ հացադուլի։ Լիլիթ Խալաթյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։